Yes, Karavatsa sevmedim ծրագիրը, որովհետև ինձ որ թողեք ես հավերժ կարող եմ խոսել, եթե դրա կարիք չկա։ Բայց բանն այն է, որ այս պահին, երբ որ այս վերջի 30 տարիների ընթացքում իրականությունը, որ մենք ապրում ենք, ինձ համար գոնե որպես ողջ եւ ականատես մարդու անընդհատ ամբողջովին։ Հիմա իրենց բախտը բերել է, որ ես քաղաքական գործիչ չեմ եւ ժամանակ չունեմ եւ դա չեմ համարում իմ կոչումը։ Բայց որ խնդիրներ են ունելու պայթյուններ բանական ասպարեզում, ես ձեզ խոստանում եմ, որ տեսնեմ դրանց հետո ինչ կլինի։ Միգուցե մի մեծ ցնցում պիտի լինի, որ արտանան զբաղվեն լուրջ գործով։ Վերջապես ամեն մեկ իր տեղում։ Պարապության մարտնված երկիր 30 տարի ամբողջովին վերածվել է ծուլարանի։ Ծուլարանի չէ, ծուլարանի։ Եվ դա հեշտ չի նայել երբից։ Մենք սա գիշեր ցերեկ թողածես 20 ժամ աշխատող մարդ են։ Պարոն Ներսյանը ինքը եւ բոլորս էստեղ, գիտեք, բոլորս էս օտարության մեջ ուրիշ ձև չկա։ Ինչ որ եղավ, եղավ։ Հիմա արագ ամփոփեմ իմ վերջի մասը, որտեղ ձեզ խոսացա, ներկայացնել ինչ իմաստ ուներ հայտնաբերել կապը, եթե ես կարողացա ինչ որ ձևով ձեզ ասել այդ մեկ։ Երկրորդը, ինչպես կարողացա դա իմ անձնական անհատական կյանքում վերածել գիտելիքի, որ կարողանամ իմ խնդիրները, իմ առաջ ծառացած խնդիրները բանաձևել, որպես իրագործել։ Եվ ինչպես եմ դա անում։ Սա ամենակարևոր բանն է, որ գիտելիքը, անցյալը եւ այսօրը գործունեության մեջ լինեն ներդաշնակ։ Դա մեր հայկական ասացվածքն է՝ խոսքի, մտքի եւ գործի միասնություն։ Դա հենց այնպես արտահայտություն չի։ Դա դու կարող ես միայն անել, երբ որ խղճիդ է նույնացած ես։ Այսինքն դու հասկանում ես քո նախազգացումը, կանխազգացումը եւ կարող ես գիտակցել, թե ինչ է կատարվում։ Ինտուիցիան, որ այդպես ասում են անորոշմանը, այդպես չի։ Հենց դու հասար քո խղճի ներդաշնակությանը, դու դառնում ես նույնը։ Դու սկսում ես միայն ինտուիցիայով ապրել։ Եվ տեսնում ես ուրիշ բան երկրորդականը չի։ Արդեն էլ դառնում ես եւ հրակայուն, եւ ջերմակայուն, եւ չեսի bulletproof բան ես, որ ասում ամեն proof։ Որտեղ մեր մշակույթը այդպեսին է, անմահ մտքի հետ անմահ գիտելիքը ստեղծում է անմահության վստահություն։ Դե ինչքանով դու դա կանես, դա արդեն անհատական շնորհքը, լավ կանես, վատ կանես, հասկանալի է։ Ճաշակի են հարցը, կարող ես բաները մարում, ոչ մեկը դուրս չի գալի։ Այդ չի կարևորը, բայց իմ ամբողջ ցանկությունը այսօրվա մեջ հասցնել ձեզ եւ ի հաստատում եմ իմ ապրած տարիների, որ անհատականությունը մեր ժողովրդի միակ փրկությունն է, որ կարող ենք մենք հասնել դրան անհատապես, ամեն մեկս մեր տեղում լինելով անհատ։ Ուժողման մեջ, երբ որ ամեն անհատ զգա ամեն ինչի նկատմամբ անհատական պատասխանատվություն, մենք խնդրեմ չենք ունենում։ Այդպես ապրել ենք, չէ՞։ 5-րդ դարից սկսած, չգիտեմ ինչ դարից սկսած։ Ինչ է պատահել։ Չգիտեմ ինչ է պատահել, ինձ չի դա ֆերկրում։ Հիմա այդպես չպիտի լինի։ Ես կարծում եմ, որ այդպես պիտի լինի, որ չլինի։ Պարոն Ներսյան, ես լրել եմ մարդը։ Ես երկրից հետո դժվար է որևէ մեկնաբանություն անել, նախ եւ առաջ քիչ հետո դեռ բոլորի դժվարությունը դիտելու հարցեր դա եղա։ Դեր կարծիքները հայտնենք, որտեղ սա դասավորություն չի, սա եկել է ուղղակի մտքերի փոխանալության եւ Հովհաննես Կարապետյան ներկայացրեց իր տեսակետը աշխարհի բարարման մասին, մեր լեզվի, սա տասնամյակների աշխատանքը եւ խոսակցությունների բանավեճերի արդյունք էր եւ մի քանի րոպեում նստել, լսել եւ համակերպել եւ համաձայնել ամեն ինչ հետ շատ դժվար է։ Ուրեմն սա մեզ համար, ինձ համար շատ կապես կոնկրետ եղել է մտածելու եւ առաջ նայելու մի հնարավորություն։ Վերջապես չեմ կարող, նստենք ծախտի, ես սպասեմ բախտի։ Ամեն մեկը պետք է իր կարողությունները սահմաններում մտածի, որպեսզի հասկանալ, թե
վերջ մեր վերջ ոչ թե վերջ այլ հաջորդ քայլը ինչ պիտի լինի։ Մենք ունենք նախ եւ առաջ որ մենք իսկապես սա շողրի չի կամ որևէ մետաֆորություն չի, այս հայտեսակ մարդուն արարել են ինչ որ մի նպատակով, ինչ որ մի գործ արելու համար, ինչ որ մի հստակեցի փայտիկը մեր կետից մյուս կետը կամ մեր վազողից մյուս վազողին տանելու համար։ Մենք որպես սերունդ եկանք մեր ասելիք ասեցինք, եւ մեր հաջորդ սերունդը պիտի հաջորդ քայլ անի, եւ նա պիտի առաջ տանեն, որպեսզի վերջը այն գործը, որ մեր վրա դրվել է, այն բեռը, որ մեր ուսերի վրա դրվել է, մենք պատող վերջացնենք, հաջորդ սերունդի փոխանցեն, որ նրանք իրենց կարողացածը անեն։ Բայց այն, որ մենք իսկապես հայտեսակը իսկապես հատուկ նպատակով է արարվել, ես արդեն հասկանում չունեմ։ Ես կորչունեմ օտարազգի շովինիստների, ուրախացածությունների հետ։ Մենք պետք է հասկանանք մենք ով ենք, ինչի ենք եկել այստեղ, մեզ ինչու են բերել այստեղ իշ նպատակով, եւ մեր գործն ինչ էր, անենք, ասենք, անցնենք առաջ։ Մեր հաջորդ սերունդը կգա ուրիշ կարողություններով, շատ ավելի մեծ կարողություններով, եւ նրանք մեր առաջի վրա կնայեն որպես ինչ որ մի տարական գործ, ինչպես մենք մեր պապերի նկատմամբ մի քանի լուսնային տարի առաջ ենք, մեր թոռները մեր նկատմամբ մի քանի տասնյակ լուսնային տարի առաջ են։ Շատ փոքր օրինակ տամ ձեզ, 8 տարեկան թոռնիկը մոտեցավին, ասեց, պապիկ, դու գիտես, դիզերքում քանի մութ խորոչներ կամ անցքեր կան, ասում ես ինչքան հիշում եմ, վետերանբարձունան ասում էր, որ մի հատ։ Ասես պապիկ, դու բան չգիտես, ու թողես գնաս։ Ասես պասի, ասես տեսնեմ, դու քանի հատ գիտես, պապիկ, դու բան չգիտես, ասես, ու թողես գնաս։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Տեղի է ունենում մի giant leap անգլերենով, հաջորդ սերունդը արդեն մեր վրա նայում է որպես մի անախրոնիզմ, որպես մի սերունդ, որ մենք բան չգիտենք։ Մենք կարծում ենք, թե բան գիտենք, բայց պարզվում է, որ իսկապես ոչինչ չգիտենք։ Վերադառնալ Սոկրատեսին, երբ ու կախելուց առաջի ան ասում եմ մտքերը փոխի, ես չեմ կախի, ասում եմ չ ես միայն մի բան հաստատ գիտեմ, որ ես ոչինչ չգիտեմ։ Մենք եկանք խոսակ եք, պարզվեց, որ մենք ոչինչ չգիտենք։ Ուրեմն փորձ անենք, քայլ անենք, որ այդ փայտիկը անձնենք լավ հաջորդ սերունդի, գիտակից սերունդի ձեռքը, որ նա մեզ տանեն դեպի վեր։ Նույն ճորրիկ ես հարցեմ տալի, բա դու ինչ պիտի անես, այդ տղա ասել, պապի դու չես հասկանում, ես նախ աստրոնավտ կլի դարվանք, հետո երբ որ չխարենակ դարնեն, հետո գգամ կդարնան գիտնակա։ Ես են նոր սրումները, դրանք դիպլոմները թևերի տակ են ծվել, իսկ մենք կարծում ենք երեխա են ծվել, երեխա չեն, դրանք միշտ մեսենջերները, մունետիկները կամ չգիտեմ, պոստատարներն են դիզերքից եկող, գիտություններն են իրենց թևերի տակ։ Եվ այն քարերի ժառանգապատկերները, որ դուք տեսնում եք, բոլոր աստվածները միակ պայուսակ կա ձեռքերը միշտ, եթե ուշադրություն դարձրեք, բոլոր հին հնագույն ժառանգապատկերների վրա առաջնորդները կամ աստվածները միշտ ձեռքերում միակ պայուսակ ունեն, որ դա գիտելիքի պայուսակն է։ Մենք ձեզ տալիս ենք, առեք տղեք, գնացեք, սովորեք, հասկացեք։ Փառք Աստծո, որ մեր մեջ կան մարդիկ, որոնք դա հասկացել են, տեսել են, և փորձում ենք այդ գիտելիքի պայուսակը վերցնել, տանել մի քիչ առաջ, մի քանի մետր ու տանք մեր հաջորդ սերունդին։ Սա միայն փորձ էր ճշմարտությանը մոտենալու, և հուսամ, պարոն Հովհաննես Կարապետյանը այդ փորձը կփոխանցի հաջորդ հետաքրքրվողներին, սերունդներին, նրանք էլ իրենց ավելացնեն ու կտանեն առաջ։ Եվ ի վերջո մի օր, ինչպես ասում եմ, եւ բանը մարմին առավ, այդպես այդ բանը, որ մարմին կառնի այս երկրի վրա, մեկ էլ հասկանում, թե ինչու մասին է խոսքը։ Ես այսպես եմ հասկանում, սիրեմ փողիշը։ Եթե հասկանում եք, խնդրեմ։ Հաճարով։ Հա։ Չէ, ես շատ խոսած եմ, մարդու կարծեն ոչ թե երազումին ձեռնել։ Չէ, կարող է։ Կարող է որևէ հարցն լինի կամ բացատրության պարզաբանման անհրաժեշտություն։ Ես հենց ուշ եկողներից եմ, շատ մարդիկ ինձ շուտ են եկել, հազարավոր մարդիկ ընդհանրապես չեն եկել։ Ես կարծում եմ, որ սա լավ կներ YouTube-ի մեջ դրվեր, մտքերը շատ հեղափոխական են,
Ես դա կրկրված եմ հնդկական փիլիսոփայությամբ, լրի ուրիշ ճամփով ես իրեն մեջ տեսա այնիշ Մադավիտ գիտարն եմ տեսել ես։ Որտե՞ղ։ Մադավիտ գիտար։ Հնդկաստանի աստվածաշունչ։ Այդ 2000 տարի առաջ կրված։ Մտքեր, որոնք ինքնարտադրում, ինձ թվում է ինքեր գրքերն է կարել, բայց այն ինտուիցիայով առաջ գնալը կամ ասենք Քենդարենի, Կոթքարենի, Քերդարենի 5000 տարի առաջ Մարգարեն ասել է, բարի միտ, բարի խոս, բարի քայլ։ Բայց ես զգում եմ, որ այդ իմաստները ինքնածին են գալիս իր մեջ։ Ուրախ եմ դրա համար, ես կառաջարկեմ մի հատ սրան YouTube-ի մեջ դնել։ Երկու շաբաթով մի հատ նորից հետո համարվում, մենք մոտենանք իր տեսակետի, իր տեսահորիզոնի, իր հորիզոնի, իսկապես շատ հետաքրքիր մտքեր են և ժամանակին պետք է սրանք մարսես։ Երբ ենք որոշի հաջորդ հանդիպումը։ Հաջորդ։ Ես բարդ ապարվան Հայաստան Հայաստան առաջին մեկ ամսով անցածում և ես միջոցառում եմ Երևանում պիտի անցկացվի։ Ես կարծում եմ Երևանը YouTube դնել և մարդիկ ծանոթանան ավելի տեսա ուսնունք է մոտեցում է սա աշխարհայացք ստեղծող և փոխող է ես տեսնում եմ, ինքը արմատներին է մոտեցել, նույնը սվաստիկան է, ասում ինձ նում է, թե ինքը հայերենով կարդում է այն, ինչ ես ընկերենով եմ ձգտում հասկանալ։ Ուղղակի ես կխնդրեի այսպես, դնել YouTube, երկու իրեք շաբաթ ես ձևի աշխատանքի մեր լարվածության մեջ հելիքը, թե չէ որ մենք մի հատ իրեն իսկապես հարցախեղ տանենք, որ մենք ունեմ մոտենանք իր տեսակ, որ զուգ շատ հեղափոխանք։ Համարձակ մարդու կարծիքը ինքը նաև մեր տունն է կծագրել, ես ունեմ ինչ նշանակում, երբ ճարտարապետը մտնում է աշխարհի ճարտարապետ։ Միջանոց 12 տարի ես նոսեմ եմ, խոսում ենք, տեսում ենք եւ այլ եւ այլ, երբ դեռ ես էսին չեմ ասել, ինքը ինչ որ ասեց, դեռ մարսում եմ, դեռ եմ, որ իսկապես դա բավական բաց է, մի օրինակ եմ ուզում ուղղակի վեր, շատ արագ 10-րդ դասարան աշակերտներին մենք հարցրեց ընկեր Գևորգյան մեր հայոց քաղաքական ուսուցիչի, որը ուսուցչական առաջին է, ասել ընկեր Գևորգյան, Եղիշու Չարենցյուն ինչու սպանեցին կամ ինչու է քան վատ ճակատագիր ունեցավ, այս մարդը մտածեց, ասել իրես ինչ կա, առջևից գնացողների համար միշտ դժվար է։ Լավ չլսեցի վերջին։ Առջևից գնացողների համար միշտ դժվար է։ Մի քիչ ուրիշ ձևի կդնեմ, հենդիկները այսպես են ասում, մտազուրկ եղի, բայց իրազեկ դարձի։ Այդ վիճակի մեջ երկար մնա, որ մտազրկություն անցելից կտրի քեզ և նման մտքեր ծնվեն քո մեջ։ Սա ինքնաբուխ է, սա արմատի հետ է սկապում և իր գլխավոր բառը ինտուիցիան է գալիս, ոչ թե դրամաբանություն է։ Երկու շաբաթ հետո մինչև Երևան գնալը մի հատ հանդիպեք, մի քիչ քեզ հարցախեղդ։ Հարգանք քեզ, ողջույն։ Ձիրով, դարձերով։ Հարգանք քեզ։ Իմ անհատական անձնական բացատրությունը մի քիչ ավելի պարզ է երկրային, որպեսզի մարդիկ դա հասկանան, ասում եմ, գիտեք ինչ կա, ամբողջ գիտելիքը տիեզերքում է, շտեմարան է այնտեղ վերևում, որպեսզի մենք հասկանանք կամ ընդունենք, կամ ընկալենք, պետք է մեր պատուհանները բաց պահենք, ականջները, աչքերը, բերանը և այլ բաց պահենք, որ գա ինֆորմացիան մտնի մեր մեջ, որ մենք հասկանանք, նույնանանք նրա հետ և դառնանք այդպիսի, ինչպիսի մեզ ստեղծել են։ Հնդիկները մի քիչ ուրիշ են ասում։ Դե ես հայ եմ։ Չէ, բայց տրամաբանորեն ճիշտ, հնդիկները այսպես են ասում։ Ասում են, դարձել ես, դու դառնում ես, ոչ թե հասկանում։ Ջութակահարը ջութակ է դառնում, սիրահարվածը սեր է դառնում, սերը Աստված է դառնում, այսինքն միտքը տրամաբանորեն ճիշտ է, դառնալու պրոցեսը, իրեն ես քաջության համար ուղղակի հիացած եմ, ես որ արել եմ տեսնել։ Հարգանքի, քաջությանդ համար շնորհակալություն։ Երկու շաբաթ ժամանակով տեսնենք ինչ ես արել։ Օգյոր։ Քեսը լսում եմ։ Հարգանք։ Օգին ջան, նախ ես ուզում եմ քեզ շնորհակալություն արձեն, այսօրվակում գեղեցիկ գրքի շնորհանդեսի համար, մեր ուրարտու կաֆեի բոլոր ընկերների անունից շնորհակալություն, բոլորը սպասում ենք սրան։ Եթե դուր կտաս, ես կփորձեմ մի քանի քննարկումներ անեմ, որտեղ մենք
մենք բանավիճով ընկերներ ենք եղել, դիտես, որ շատ եք խոսել, ես բավականի ծանոթ եմ քո այս կոնցեպցիային ու քո դիզայնին։ Ես ուզում եմ ախմեր երկամերին ասել, որ հաղթիվարած մենք գործ ունենք կեզոտերիկ տեքստերի հետ, դրանք կեզոտերիկ տեքստեր են, և ցավոք սրտի հայկական մշակութային տարածքում մենք չունենք այսպես կոչված էզոտերիկ տեքստերի դպրոց կամ տրադիցիա, դրանք շատ հարթակային են և կտրտված, երևի միջնադարում ենք ունեցել, մինչև միջնադար ենք ունեցել, բայց այսպիսի փորձեր ցավոք սրտի մենք չենք ունեցել։ Հովիկի խոսքը այսօրվա իր գրքի մասին ես կուզենայի բաժանել մի քանի մասերի։ Առաջի հերթին մենք պետք է հասկանանք, որ սա ակադեմիական գիտության, ակադեմիական լեզվաբանության և ակադեմիական մշակութաբանության հանգուցակետերում առաջացած տեսություն է, որը ըստ էության ոչ վիճաբանում ակադեմիական գիտության հետ, ոչ վիճաբանում ակադեմիական լեզվաբանության հետ, ոչ ակադեմիական մշակութաբանության հետ, բայց մեզ որպես առողի հովիկը բերում է մի նոր տարածք, հոգևոր մի նոր տարածք է բացում մեր համար, որը նախ և առաջ կամ առաջի հերթին մեզ որպես հայերի փորձում է տալ գիտելիքի մի տեսակ, որին մենք գրեթե անծանոթ ենք եղել, եթե շիրակացում մոտ, եթե մեր հին մտածողների մոտ ինչ-որ տեքստերի մնացորդներ կամ տեքստեր կան, ապա հովիկը այդ տարածքը մեզ որպես հայ սպառողի լայնացնում է, մեծացնում է։ Եվ այս խոսքը, որ հովիկը այսօր մեզ ասեց, ինձ համար իհարկե նա կտրտված է, ինչու, որովհետև իր տեսությունը այնքան իր համար ամբողջական, հագեցած և օրգանիկ է, որ ինքը այս կարճ ժամանակում այդ խոսքը մեզ ամբողջապես տեղ հասնելու համար իհարկե ուներ դժվարություն։ Ես կուզենայի, որպեսզի մենք բոլորս օգնենք հովիկին կամ կարողանանք այս երևույթը, ես սա, օրինակ, եթե ինձ հարցնեն, ես համեմատում եմ Գուրջիևի հետ այն առումով, որ որպես հայ կամ որպես կեսով հայ, ամենայն դեպս Գուրջիևը թողեց էզոտերիկ դպրոց կամ ինստիտուցիա, որը մինչև այսօր է դեռ աշխարհում ունի իր արձագանքները։ Այդ հովիկը այդ դպրոցի կամ այդ մտածողության հիմնադիր հեղինակներից մեկը պիտի լինի և որը իր շուրջ պիտի ձևավորի նոր տիպի հայկական կամ հայալեզու մտածողությունը ձևավորող էզոտերի դպրոցի տրադիցիա կամ հիմք, որպեսզի դա հնարավոր լինի, ինչպես պարոն Ներսիսյանն ասեց, դա հնարավոր լինի փոխանցել։ Պետք է մենք հասկանանք, որ եթե մենք ինստիտուցիա չենք ստեղծում, մենք ինստիտուցիոնալ մտածողություն կամ համակարգ չենք բերում որևէ տարածք, մենք միշտ ունենալու ենք պրոբլեմ մրցակից տարածքներում, լինի գերմանական, լինի անգլոսաքսական, հրեական, հնդկական, մենք միշտ ունենալու են պրոբլեմ, այսինքն հատվածային ձևով մենք ունենանք տեքստեր, իսկ ամբողջական ձևով դա կմնա անճանաչելի։ Սա մեկ, երկրորդը, որ ես կուզենայի շատ բոլորս ուշադրություն դարձնենք դրա վրա, ինձ համար որպես մտածող մարդու, որը շատ թեկիչ ծանոթ համաշխարհային մշակույթին, ինչպես որ մեր ավագ ինգերը նշեց, հնդկական տեքստերը, դրանք միայն տեքստերը, դեռ այնտեղ գրեթե բացակայում է գծագրային, այսպես կոչված ճարտարապետական կամ գծագրական կամ գծային մտածողությունը, գծային ֆորմա, գծով ֆորմա ստանալու մտածողությունը, ինչքան որ ես տեղյակ եմ, եւ ճարտարապետական ճշգրտության առումով հովիկի բերած նյութը որպես սիմվոլներ կամ որպես կոդեր, որոնք ճարտարապետական գործիքներով են ստեղծված, իմ կարծիքով դա նորարարություն է, հատկապես իր 3D ֆորմատների ձևով, դա նորարարություն է էզոտերիկ աշխարհի համար, և ես կուզենայի կամ էզոտերիկ
այսպես կաս մտքի կամ գերականության համար, եվ ես շատ կուզենայի, որպիսի այս այս կոնցեպցիայի ուրեմն ճարտարապետական մասը ինքը դառնալ առանցին նյութ, եւ դա հնարավոր լինել ներկայացնել արդեն աշխարհին, որովհետեւ ինքը իր ըստեյության իր կոնցեպցիայը ունիվերսալ է եւ չունի որևէ սահմանափակում ազգային տարածքի առումով։ Ովից է դա համար քեզ շատ մեծ շնորհակալություն։ Ես առաջարկում եմ եւ խնդրում եմ քեզ քո տեքստերին զուգահեռ ստեղծել շարքային սպառողին ուղղված շարքային լեզվով կարճ 12 էջանոց տեքստեր, կոմենտարներ։ Ինչու համար, որպիսի հնարավոր լինի գոնե այդ շարքային տեքստերը շարքային փակագծերի մեջ, որպիսի հնարավոր լինի այդ կոմենտարները, այդ շարքային տեքստերը գոնե տեղափոխել կամ թարգմանել անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն, ինչու համար, որպիսի հնարավոր լինի այս մեր նեղ հայկական լեզվի տարածքից նեղ ելիչակերտների մեջ։ Մենք վերջապես ապրում ենք Ամերիկայում, անգլալեզու տարածքում աշխարհի հետ շփվում են հայերեն։ Մենք եթե հասկանանք, որ մենք աշխարհի հետ շփվելու ժամանակ մեր նյութը պիտի դարձնենք գոնե անգլալեզու, ես չեմ ասում գոնե գերմաներեն, բայց գոնե անգլալեզու։ Այսինքն ես ուզենամ ու խնդրում եմ քեզ, որ քո այս հրաշալի տեքստերը, որի մասին մենք շատ բանավիճել ենք, սա իմ համար գլուխ գործոցներ են սրա, ունենա շարքային տեքստեր, սովորական սպառողին ուղված, եւ այդ տեքստերով հնարավոր կլինի ճանաչել քո արդեն մնացած տեքստերը։ Հասկանալի է, պարզ է։ Շնորհակալություն ուրիշ ձեզ։ Ձեզ շնորհակալություն, անկեղծ խոսքի համար շատ շնորհակալություն։ Խնդրեմ, բայց կամույի խոսքի համար ուզում եմ իրեն անդրադարձնեմ, մեր բանավեճերի հետ կապված, ես միշտ ասել եմ քեզ, որ ես ուսուցիչ չեմ, եթե ես մի բան երկու անգամ կրկնեցի, ինձ համար դա մահ է, ուսուցիչը պարտավոր է համբերատար լինել, որպես, բայց ես էլ չեմ, իմ ծնողներ ուսուցիչներ են, երկուսն էլ ուսուցիչ են, բայց ես չեմ, որովհետև ես եմ ուսանող, եթե ես սովորում եմ, ես դեռ սովորեցնելու իրավունք չունեմ։ Ես իմ հաճույքը այս տարիներին, ինձ թվում է, ես պիտի 1000 տարի էլ ապրեմ երևի, որովհետև այնպես ոգևորություն կա, որովհետև ես սովորել եմ, ոնց որ մեր իմ շատ հարգարժան բժիշկը, մենք սահուն չի եղել մեր հարաբերությունը։ Հա, հասկանում եմ, բայց բժշկի ասած փիլիսոփայությունը ինքը, ես ծանոթ եմ, շատ նուրբ ներաշխար ունեցող անհատ կա մեր մեջ, իմիջանից, ինքը բժիշկ չի միայն, ինքը երևույթ է։ Հովիկ ջան, դրա համար ես կեզ… Հիմա դրա համար ասում եմ, որպեսի, խոսքը Կամոջ ջան, հենց սրա մասին է, որ մենք անհատ ժողովուրդ ենք, անհատներ, եւ մեզ պետք է անհատական վերաբերմունքը դնել անհատական մագարտակի վրա, որ ամեն մեկը ինչ որ մի անհատ մի բան անում, երկրորդը չկրկնի, որտեղ մի անհատ բավարար է մի ամբողջ ազգ փրկելու։ Եթե դու քո բոլորին ոլորտում եմ, դոկտորին ոլորտում, բժիշկը փայլուն տարիների բան ունի այս մարդը բանի մեջ, սա է անհատականություն, ամեն մարդ իր գործը պիտի անի, իր խղճի թելադրանքով բարձր մուշեր ջան, խնդրեմ։ Ես ներառություն եմ արդյոք, ես տեխնիկական գիտությունների ղեկավար եմ, միջազգային դոկտոր եմ։ Ուղարկեցիք նշել, որ ես տեսական հիմունքներ, նշեցիք ակադեմիական, թեորետիկ գիտելիքներ, եւ այլ դրանք բարև է, որ այդ սուտից օդի դեպքում բարև չէ, երբ մենք ասում ենք, որ ակադեմիական կամ տեսական, դա հիմնված է պատճառահետևանքային օրենքների հիման վրա, երեք բուն փիլիսոփաների ստեղծած գիտությունների գիտություն փիլիսոփայության վրա, այդ թվում նաև էլեկտրոնիկա, քվանտային մեխանիկա, որի ես առիթն ունեցել, երկար տարիներ զբաղվել դրանով եւ գիտակեր դրան։ Իմիջայլոտ քվանտ բառը դա առաջի անգամ արտահայտվել է 1900 թվականի դեկտեմբերի 14-ին Մաքս Պլանկի կողմով կոնֆերանսիայի ժամանակ։ Այդ բառը, այդ գերմանացի գիտնականը, որը հետագայում 18 տարի հետո Նոբելյան մրցանակ ստացավ իր դեսուտա,
Et bara inkras dedi. Da yetbeke haykatan çi. Et kıveri. Yesu haki. Vani. But, et gorza vore vore kovikta duiz. Tren. Nahadze. Şat şat kare vore gorza. Yete et gorza. Et dün hadere. Et dün hete vardır. Yesu su karca akumpre. Çe uzun. Uşar üstüne geçtar. Ուրիշ բարերի եւ այլն մեջ մտնել եթե ճիշտ լինում ապա ստացվում է որ մարդի բնութագիրը մինակ 6 զգայարաններով դա հեչ բան է այս վերջինը որը որ դու ես ասում որ կարելի է իր լեզվական իր ազգա ցակունաբանականով իր գնահատել եթե մենք կարող ենք դա անել ապա ես քեզ խոստանում եմ եթե դու ապացուցես ես ընդամենը 2 ամիս հետո ես քեզ գտան ինչ որ artificial intelligence ծրագրով կուզես որտեղ որ կուզես կբերեն ինչ որ հատիկ որ եւ ցանկացած մարդ ցանկացած ազգի մարդ կկարողանա իր ինքը իր գնահատել իր գնահատել ու տեսնել ինքը ինչ ցակուբանական կապ ունի աստծու հետ մտքի հետ կամ հոգու հետ եւ իջալուսի համար բաներ հետ դա Պյութագորսն է 7-րդ տարի մեր թվարկությունից առաջ առաջի անգամ շատ է գորջորջը հոգի բառը եւ ինչի ասել ասելա նրա որ վերջում դա հաղորդի ժողովուրդը իր արտաքսել է իր այդ խմբով Երևանը ինչի եւ ասում որ հոգի դա հյութական չի դրան կապնելը նույնիսկ մենք ֆիզիկայի բնագավառը հիմա շատ ունենք մասնիկներ քվանտներ չէ քվարկներ ունենք որոնք մասա չունեն ստատիկ մասա չունեն հապ չունեն ոչ չունեն բայց դրանց հապկությունների մասին մենք կարողանում ենք գիտելիք կազմել դրանք այդպիսի բաներ են որ ոնց ասեմ բայց ես շնորհակալություն եմ այդու COVID-ի դեպքում որը արդեն ոնց որ ափերին ենք գիտեն կայացել գիտեն կայացելա որ եւ մեր ինքերը որը որ նշեց դակտեր Գյուրսել ճանոթացել այո մեր գաղտի մեջ ամեն հարված բժիշկներից հանրային չափսեր որը Ատամ ունեցող ազգը մշակույթը ոնց կարող էր ատոմ բարձր ստեղծել աուրա ուրան ուրանը հենց ճառագայթող էներգիան է որ սիրտը ստեղծում է որ ես խոսեմ դրա համար պլանկը ստեղծեց քվանտը թե ինչը դա մի քիչ բարդ հարց է որովհետև դրա համար 45 տարի եմ ծախսել ես հայապաշտ չեմ որ ամեն ինչ հայաստանում ինձ մեջ չի այս մոլորակի վրա ցեղեր ու տեսակներ կան որ ինձ շահեկան չի որ ասեմ որ ամեն ինչի հիմքը հայն է հայ ոնց կարող է ախ արտադրել ինչ է ընդել մենք սաղից բանից մենք ինչ մենք հավեր չորտում են նայ ոնց կարող հայից ճուրք ստեղծվի ոնց պետք է այդ ամենի չմակնել, ֆիլտրել։ Պետք է կենտրոնանաս ու քո վրա դու ոչ մեկ այդ գործ չունես։ Մեր տարբերությունը մնացածից նա է, որ մենք մոլորակը կիսում ենք որպես ընդհանուր տարածք։ Մենք նրանց այդ ընդհանուր ոչ մի բան չունենք։ Ոչ մի բան։ Ոչ ներաշխարհում, ոչ արտաքին աշխարհում, ոչ էլ մեր վերաբերմունքով տիեզերական եւ երկրային հարցերում։ Սա պետք է տեսնեն։ Մարդկությունը ինքը ընդհանուր օրենքներով ունի ազատ ապրելու իրավունք բայց այդ իրավունքը օգտագործում են անհատապես մեկը շնորհով է մեկը գող է այդ բոլորը դառան հավասա մեկը մարդակեր է մերթը մեկն էլ հումակեր է այդ տարբերությունները պետք է այդ քվանտի մակարդակի վրա տեսնել երկրի վրա ապրող մարդկանց 99.99%-ը genetic modification, այսինքն ծինաբանական փորձարկման արդյունք է։ Նրանց ընթացքը ուրիշ է։
Պարոն Ներսյանը ասաց մենք առաքելություն ենք, ես ձեզ ասեմ այդ առաքելությունը որն է։ Չնայած չի ուզում ասել։ Մեր առաքելությունն այն է, որ այս նոր մոլորակի վրա, որ ստեղծվելա, ունենալ մի հատ տեզերական դրսևորում, որի համեմատ կարող են ստուգել իրանց առած փորձարկումները, որ կարող են համաստի։ Որևէ մի բան անելու համար դու պիտի ունես արդ երկրային ներկայություն, որ իմանաս քո առածը ճիշտ է, թե չէ։ Հիմա մեզ սարկել են չգիտեմ ինչ, ու իրանք էլ ու մեր վրա ծիծաղում են ուսենց, ինչի մասին է խոսքը։ Ես համաձայն չեմ, իրանք ինչ ուզում են թվանը, ես համաձայն չեմ, մենակ, համաձայն չեմ, ես կարամ համաձայն չեմ, ես էլ եմ չէ տիեզերքի մասնիկ, ես ընտրում եմ տիեզերքի անտեսանելի մասնիկը լինել։ Եվ դա ինձ լրիու բավարար, իսկ ոչ նոբելյան մրցանակը անհրաժեշտ, ոչ էլ ակադեմիական տիտղոսներ, ես դրա կարիքը չունեմ, ես ճարտարապետ եմ, ես արարում եմ, իմ ուղեծիրը երկրից դուրս է, ինչու, որտեղ ես ստեղծում եմ միջավայր բոլորի համար ստեղծում եմ միջավայր, որ մարդկությունը մարդավարի իրեն պահի։ Հիմա եթե մարդկությունը մարդավարի չապա, ես պիտի պատասխանատու լինեմ դրանց համար, իհարկե որ։ Ինչ ուզում են թվան, ես հիմա արեցի, իմ նախագիծը կոնկուրսից դուրս գցեցի, հենց հայերենիքում, հայերը, այդ էլ էր գնահատակը, այդ դրանից դարավ իմ նախագիծը անհրաժեշտ, այդ կապ չունի, այսինքն ես համաձայն եմ ուշերը, ու ասածը իրականության հետ, իրադրության հետ, ինչ-որ մի պահի, ինչ-որ մի տեղ դու որ հասնում ես, որպիսի դու փոշմանես, զղջաս քո ապրած կյանքի մասին, շատ լուրջ փաստարկներ են անհրաժեշտ։ Իսկ ես իմ ամբարձ ապրած կյանքում այդպիսի բան չեմ արել, որ ես իմ խղճի դեմ դուս գամ, որ զղջամ իմ ապրած օրերի համար։ Այ իմ ընկերները բոլորը գիտեն, մենք տոնակատարությամբ ենք ապրում ամեն օր, ամեն ժամ, ամեն նախագիծ մեր համար տոնակատարություն է, կատակ, ուրախություն և արդյունքը ժպիտը, հաճախորդի ժպիտը, որ նա գողարկիր որոշումից, որ եկել է մեր ընկերությունը։ Եվ սա ալիներ, ըս ինք կապ չունի, մարդ պետի խրջի հետ ապրի, եթե հետ կան համարցակես, խրջիտ հետ պետք առերեսվես, նա սովորական մի բա, մի օրինակ բեր եմ, պարզապես ես չասել, ես ենքան բան ունեի զուր ասելու, որ չասեցի, ենքան բան ունեի ծույստալու, որ զորովակում, ինձ պետ չի դա, ես սա արել վերջացրել եմ, գնացել եմ, բայց իմ ասացս մի բան է, հետաքրքիր մի բան, շատ հետաքրքիր մի բան, երբ ամեն նրբություն ապրած կարինների ընթացքում քեզ հասցնում մի հատ իրավիճակի, որ դու սկսում ես քո արածից սովոր, այդ դակտերը որ ասեց ինտուիցիայի համար, հենց տենցը, ես բաներ եմ անում, որ չեմ հասկանում ինչը, ամենամ միակ մարդը, որ այդ գրկետ կապչուն է, ես եմ, ես ես անկեղծ օրեն եմ ասում, ես ես գրկետ կապչուն եմ, որ մեկը հարցնի առաջ եջի վրա ինչը, երդում եմ, ոչ մարդ չեմ հիշում, չեմ էլ հիշելու, որտեղ դա դրա մասին չի, ես գիրկը մասին չի, գյուլնած տատը եկավ, գնաց Ստամբուլ, ըստեղ եկավ, դենց բան չկա ստեղ, սա մենախոսությունը, ինչպես մենախոսել նույնանալ ներդաշնակված ներաշխարի հետ, այսինքն ինտուիցիայի հետ նույնանալ, դառնալ մեկ, հայերեն հենց սկսում ես մտածել, կտրվում ես երկրից, ես դրա համար ինչ անեմ, դա իմ գյուտը չի, այդպիսին ես եմ, հիմա ես դենց դառել եմ, հիմա դա արդեն իմ պրոբլեմն է, երկրի ոչ, ես ուրիշի համար պրոբլեմ չեմ ստեղծում, ինչ է պատ, ես իմ համար նստած իմ հաց ու սոխն է ուտում, ոնց որ ֆրոզի վերածում, ինչ է, բիգտիլ չենք սարկում, բայց ասում եմ ժողովուրդ, ես յուրաքանչյուրիս մեջ այդ որակը նստած է, արեք, եթե ուզում եք, չեք ուզում մի արեք, այդ ձեր գործն է, ես ցույց եմ տալի, ոնց եմ արել, ապա ցույցում եմ, որ ասեցի, արեցի և ցույց տվեցի, ամենակարևորը, ինչպես է դա արվում, այն խոսացողները, որ ասում են կոչ են անում, ես են անում, են անում, նրանց մոտ բացակայում այդ ցույց տալով բանը, ինչպես,
դրա համար ասեցի 5 համակարգը, 5-ակի, որ մենք ապրում ենք 10-ակի համակարգի մեջ։ 10-ակը իրանից կազմում է 5 հարց եւ 5 պատասխան մի հաժամանակ։ Ինչու՞ նպատակ։ Ինչ կոնկրետ գաղափար։ Որտեղ տեղ սրտի մեջ։ Որքան ինչ չափի։ Ես կարող եմ ասենք դատերի տունը անել իր ուզած չափի մեջ կամ անել կոնդի նախագիծը, որը 16 հեկտար է գրել։ Եվ ինչպես սիրտը, երազը, ամեն ինչը ազնվորեն անմնացոր տրոհելով։ Եվ մեր թիմը այդ է արել։ Այս գծագրերը բոլորը ցույց են տալիս։ Սա մեր սրտի զարգն է, ոնց որ ասեցի, սրտի զարգով սկսել ենք։ Դա վերածվել է վերլուծության ընթացքում գաղափարի կոնդի վրա։ Հետո վերլուծությունը բլուրից կոնդի քարելը իր առավելագույն կարողությունը, որ մենք կարող ենք տալ, որովհետև մեր նպատակն է առավելագույնս օգնել մայրաքաղաքին։ 16 հեկտար հողի վրա ես 96 հեկտարանոց չենք եմ դրել։ Պատկերը 6 անգամ շատ շենք նույն բանի մեջ Երևանում։ 6 անգամ, սա քաղաքը քաղաքի մեջ։ Եվ սա այնպիսի մի քաղաք է, որտեղ ամեն ինչ կատարում են կոնդենսիները, 5000 հոգի ապրող կոնդենսիները, այդտեղ աշխատում են, այդտեղ տոնակատարությունը ամեն ինչը, բայց լրիվ ուրիշ ձևի, ուրիշ մոտեցում է։ Այդ այսօրվա կոնդը, որ գնում եք, ասված հեռու տան այնտեղ ինչ են անում։ Հարևանը հարևանին տանի 4 հարևան տների արանքով գնա, որ հասնի իր տանը, այս է իրա ծառայողը։ Արնետներ, կոյուղի, հազար մի բան։ Ես կոնդենսիներին ասել եմ, դուք արժան եք ավելի լավ կյանքի։ Այդ ավելի լավ կյանքը հենց նա է, որ կոնդենսիներին հանել են վերև երկնային վիճակի մեջ։ Նրանց կենցաղը իջացրել են բլուրի մեջ։ Մենք նախագծի էությունը ինչ էր, ես հանել եմ բլուրը, 36 մետրանոց բլուրը կոնդ։ Չկա, ես նախագծի մեջ։ Եվ այնտեղ տեղավորված են գործարաններ, կրթարաններ, դահլիճներ, պահեստներ, ինչ ասես։ Մի հատ էլ մեծ հյուրանոց, որը կոչվում է Fashion Center, այսինքն կանացի սպիտակեղենի կամ բանի ցուցադրության կենտրոն, կոչվում է Կոնդ։ Ինչ պատա, որ 25 արկանի շենք։ Բայց ինչն է կարևորը, որ կոնդեցին, որ սովորը իր կոնդը տեսնել այս ուրվագծով և այսքան բարձր, մենք դա պահպանել ենք, որ ես կառուցելուց հետո կոնդենսին տեսնի, առավոտ աչքը բացի։ Տեսնեց կոնդի այդ բան չի պատահել, բայց ինքը նոր տան մեջ ա։ Այս սա այն ձևն է, որ ցուցադրում ես որպես ճարտարապետ, ինչքան է սիրում քո երկիրը։ Ես ուղղի մնացած նախագիծներն տեսել եմ, ստել 100 հարկանի, 25 հարկանի, 60 հարկանի, ինչ ասես չեն դրել։ Իրանց գործն է։ Բայց ճանապարհ կա, չէ, մոտեցման զուրանության գործոն կա եւ մնացած բոլոր բանը։ Սիրելի հայ ժողովուրդներ, սիրելի ընկերներ, բարեկամներ, եղբայրներ, քույրեր, բոլորս հայ ունիների եմ պետացում մեր մտահոգությունը նույնն է։ Covid-ը մի քիչ առաջ է ընկել մեզանից։ Ինչ առաջ ընկել, ես հետ եմ մնացել ինձանից, ու չի։ Ուրեմն ինձ որ ասում ես նա ավելի առաջ է։ Ուրեմն ես բոլորիցը շնորհակալ եմ, որ ներկա եք այսօր։ Հիմա մեր պաշտոնական մասը ավարտվեց, սկսվեց եղբայրական ընկերական մասը։